Լրություն դալիչում։ Պարոն Քոչարյան, պարոն Օհանյան, լրություն, լրություն։ Պարոն Օհանյան, ես ներողություն եմ խնդրում, բայց ես մեծ համոզմունք ունեմ, որ դուք չեք տիրապետում խմբակցությանը, որովհետև ձեր խմբակցությունը թե երեք, թե ես այսօր երեք ասացինք հարցերը անենք, դուք ասցիք հա, իրանք ասին չէ։ Այսօր ձեր խմբակցության կին պատգամավորը դուրս գալուց էլի վիրավորանք է հնչեցնում։ Ես հա, փառք Աստծո, որ դա իմ գործը չի։ Փառք Աստծո, հա, ես փառք Աստծո, որ դա իմ գործը չէ։ Աստված մի արասե, ես ձեր հետ կապ ունենայի։ Ես տարբերություն չեմ դնում, պատգամավորը պատգամավորը լինի։ Շնորհակալություն։ Լավ էլի, պարոն Օհանյան, խնդրում եմ։ Ինչի մասին է խոսքը։ Կարճելի, խնդրում եմ։ Լրություն դալիճում։ Պարոն Նազարյան, պարոն Նազարյան, պարոն Նազարյան, լսեցի։ Պարոն Նազարյան, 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 նախ հանգստացեք, մի բղավեք, մի բղավեք, պարոն Նազարյան, պարոն Նազարյան, մի վարկյան էլի, պարոն Նազարյան, պարոն Նազարյան, Հայաստանի մասին մտածելու մասին մենք իրար հետ կզրուցենք, թե դուք ում ցուցակով եք ստեղ հայտնվել, դրա մասին առանձին կխոսենք, դրա մասին առանձին կխոսենք, բայց ձեր ասածը, լավ, մի րոպե պատասխանեմ, մի րոպե պատասխանեմ, մի վարկյան լրի պատասխանեմ, հարց ես տալիս, անընդհատ բոլոր ինչ պլաստինկ եք կամ միացնում ես, մի վարկյան, մի վարկյան, չի կարա տրամաբանություն գոյություն, այսինքն ոնց ես դու պատկերացնում քաղաքացիական կուսակցության պատգամավորները Բաղրամյանից մտնեն, իսկ բաները գանք Դեմերչյանից մտնեն, ես ասել եմ որևիցե մեկի մուտքը չի սահմանափակվել, ես դրա մասին ասել եմ նախապես, ես դրա մասին ասել եմ երեք, և դրա դա փաստա, այսինքն ուզեցել եմ պատգամավորները գան Դեմերչյանից մտնեն, իրաց թույլ չեն տվել, ոչ, դա սուտ է, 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 լավ, վերջացրեք, լավ, ուզում եմ հասկանամ, ուզում եմ հասկանամ, ուզում եմ հասկանամ, ուզում եմ հասկանամ, երբ որ ոստիկանների վրա քար էիք շպրտում, այն մարդիկ, ովքեր դուրսը կանգնած էին, ասում եմ, երբ որ ձեր խմբակցության ներկայացուցիչներն էլ էին ընդդեմ, լավ, մի վերացեք խոսակցության, մի վերացեք, լավ, մի հատ, այն ինչ ես անում հիմա դու ստեղ, հիմա լքի դահլիճը կամ նստի, լրի, լրի, գեղամ լրի, գեղամ լրի կամ լքի դահլիճը, դուր սարի, ինչ ուզում ես արա մի խանգարի նստը, գեղամ, գեղամ մի արա դա, մի արա դա, մի արա դա, գնա, եկ էլ հեկյատներ են պատմում ստը, լավ լքի դահլիճը հասկացեմ, ուրեմը նորից եմ ասում, ես հայտարել եմ, որ պատգամավորները ոչ մի մուտքի խնդիր չեն ունեցը և չեն էլ ունեցը, ես չեմ տես է տեսանյութ, պարոն Նազարյան, լավ դուք ադեկվատ եք, մեքենայով են էլ, դու ես ստպում, գնաս տեղից, գնա միաց տեղից, գնաս տեղից, ինչի ամենից, դու ստեղ դուքները լիավում չինք, գնաս տեղից, գնաս տեղից, հսեք ասեմ ընդհարապես չեն թողի, գնաս, գնա, գնաս տեղից, ինչի ներքերից, են մարդեմ, ովր արդեն չի թողել, գնա։ Արնվա հետաքրքիր ենա, որ միակ մարդում մեքենայով թույլ եմ տվել, որ ներս մտնի, ինքն է եղել ու էն բանի մոտից, ասենք երես պաշտություն ու սուտն էլ իրա չապ ու սահմանավոտի ունեն այլ է, լավ լք է դահալիճը, ըվաման։ Հազար ներեղություն հարգելի պատգամավորներ, հարգելի հեռուստադիտողներ, չեն հանդարտվում, երեկվա հարցակումը ոստիկանների վրա անտեսում են, ասում են, գիտեք ինչ չեք թողել ներս մտնենք, այսինք հետ ընթացքի քարեր են շպրտում ոստիկանների վրա, հարցակվում են, մի խոսքով, խնդրեմ պարոն Կոնջերան, համեցեք։ Մեծ արգով վարչապետ,
Ազգային ժողովի մեծ արգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, նախ թույլ տվեք պարզապես ովքեր որ չնկատեցին կամ չլսեցին, ես ասեմ, որ Հայաստան խմբակցության մի կին պատգամավոր դահլիճից հեռանալիս իր անուն ազգանունը բարձր գոռաց եւ դուրս եկավ, ես չգիտեմ թե այդ անուն ազգանունը ինչու ինքը հենց այդպես որոշեց, որ պետք է իր անուն ազգանունը բարձր գոռա եւ հեռանա, ամեն դեպքում երևի դա երևի տարօրինակ ինքնահռչակման մեթոդ է, սա մեկ։ Երկրորդը, ես իհարկե կանադառնամ ինձանից առաջ պարոն Մինասյանի հնչեցրած տարօրինակ եւ սակավամիտ մեղադրանքներին, իհարկե տհաճ է, որ ընդդիմությունը իր ուրեմն կանոնների համաձայն խրոխտ խոսեց եւ գնաց, եւ չնայած ասված է, որ հերացածների հետեւից կամ լավը կամ ոչինչ, ամեն դեպքում ավելի կարևոր է ասել ճշմարտությունը, քան թե լավի կամ ոչինչի հետևից ընկնել։ Նախ ես ցանկանում եմ արձանագրել, որ երեք Հայաստան խմբակցությունը եւ նաեւ պատիվ ունեմ խմբակցությունը, բայց մասնավորապես Հայաստան խմբակցությունը հանդես էր գալիս տրոյական ձիու կարգավիճակով։ Բանն այն է, որ իրենց կողմից, իրենց շարժման առաջնորդ հրճակված վեղարով ների ներկայացուցիչը, ով երեք այդ դեպքերից մի քանի ժամ առաջ ազգային ժողովի Բաղրամյան, այսինքն փողոցում, խոսում էր ներքին թշնամիների մասին, մատնացույց անելով եւ նկատի ունենալով մեզ, ապա հայտարարում էր եւ դրանից առաջ եւս, որ իրենք պիտի մտնեն ազգային ժողով, եւ դրանից հետո Հայաստան Դաշինքի եւ պատիվ ունեմ Դաշինքի ներկայացուցիչ պատգամավորները, ովքեր դրսում միտումնավոր եւ նպատակա ուղված սադրում էին իրավիճակը, հրմշտում էին ոստիկաններին, բռնություն էին գործադրում ոստիկանների նկատմամբ եւ հարցակում էին գործում իրենց օրինական գործառույթներն իրականացնող ոստիկանության իրավապահ մարմինների նկատմամբ եւ փորձում էին ժողովրդի հետ ներխուժել ազգային ժողով, ոչ ոքի համար բնականաբար անակնկալ չի, չէ՞, թե ինչ էին ուզում նրանք անել։ Այնուհետև դեպքերի ուրեմն զարգացման արդյունքում պարզ դարձավ, որ եւ հայտարարվեց իրենց վեղարով առաջնորդի կողմից, որ նրանք փնտրում են նաեւ վարչապետին հաշվի առդար տեսնելու համար։ Գիշերը արդեն սա ըստ էության ահաբեկչության փորձի հստակ դրսևորում էր։ Սա մի բան, այն որ Արտվիկ Մինասյանը այստեղ խոսում է մարտի 1 անելու ինչ որ տարօրինակ մղումների մասին, փորձում է ըստ էության կոչել 3 Հայաստանում 2-րդ նոեմբերի 9-ը իրականացնելու իրենց այլանդակ ծրագիրը։ Մենք հիշում ենք, որ 2020 թվականին ազգային ժողովի վրա հարցակումը ինչով նշանավորվեց, երբ այն ժամանակվա ազգային ժողովի նախագահ Արադ Միրզոյանի նկատմամբ սպանության փորձ կատարվեց։ Մենք հիշում ենք, որ նույն նոյեմբերի 9-ի գիշերը նույն խառնամբոխը նույն շեֆերի ուղղորդմամբ փորձում էր գտնել վարչապետին եւ հաշվի առդար տեսնել։ Նույն բանը, նույն խոսույթով, նույն ղեկավար կազմի միջոցով տեղի էր ունենում 3 եւ նույն մարդկանց կատարման փորձ էր արվում Հայաստանում իրագործել 2-րդ նոյեմբերի 9-ը, իսկ հաջողության պարագայում 2-րդ հոկտեմբերի 27, որովհետեւ բոլորի համար էլ պարզ էր, որ այն ժամանակ, երբ Հայաստանի Հանրապետության օրենսդիր մարմնում է գտնվում Հանրապետության վարչապետը, խորհրդարանական մեծամասնությունը, կառավարության անդամները եւ այդ խառնամբոխը իր բռնության կոչեր հրճակած ներքին թշնամիների դեմ գործողություններ ծրագրող վեղարով առաջնորդող փորձ է անում ներխուժել խորհրդարան, ակնհայտ է, որ նրանք դա անում են 2-րդ հոկտեմբերի 27-ի իրագործման ծրագրով։ Եվ ահա Հայաստան Դաշինքը նոր Նայիրի Հունանյանի տրոյական ձին էր այստեղ նստած։
Եվ իրենք նպատակաուղված կերպով իրենց պատգամավորներին ուղարկել էին դուրս, որպեսզի այնտեղ իրավիճակը սադրեն։ Առաջի սադրանքը իրագործել են ըստ էության Հայաստան խմբակցության պատգամավորները. Գառնիկ Դանելյան, Իշխան Սաղաթելյան, Արթուր Սարգսյան, պատիվ ունեմ խմբակցության պատգամավորները, Տիգրան Աբրահամյան, Աննա Մկրտչյան, Ասպրամ Կրպեյան, որոնք ըստ էության բռնությամբ եւ ագրեսիայով փորձում էին տակացնել ժողովրդին եւ հարցակում գործել խորհրդարանի վրա։ Սա ոչ այլ ինչ է, քան ահաբեկչության փորձ եւ այս դեպքերին հաջորդող վեղարով առաջնորդի հայտարարությունը վարչապետին գտնելու եւ հաշվեարդար տեսնելու վերաբերյալ ապացուցում է, որ նրանք հստակ պլանավորված ահաբեկչական գործողություն էին ծրագրել Հայաստանի Հանրապետության դեմ։ Սա է իրականությունը։ Եվ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները 3 բոլոր օրինական միջոցներով կանխել են Հայաստանում 2-րդ հոկտեմբերի 27-ը։ Կանխել են Հայաստանում 2-րդ պետության գլխատումը։ Կանխել են Հայաստանը գուբերնիա դարձնելու նպատակաուղված ծրագիրը։ Եվ բոլոր նրանք, ովքեր փորձում են իրողություններին հաղորդել այլ շղարշ, պիտի պարզապես ժամանակ տրամադրեն եւ դեպքերի հաջորդականությունը ուղակի շղթայով միացնեն իրար։ Սրա համար ըստ էության ինչ էր կատարվել։ Կատարվել էր այն, որ իրավիճակին դրամատիզմ հաղորդելու համար, մարդկանց տակացնելու համար նույնիսկ հետաշվարկ էին սկսել 96 ժամի։ Ինչպես որ ռումբերի հետ հաշվարկն է, որը պիտի պայթի համապատասխան պահին։ Եվ այդ պայթեսման պահը ըստ էության հենց 3 էր, որովհետև հենց 3 էր Հայաստանի Հանրապետության իշխանությունը գրեթե ամբողջական կազմով գտնվում ազգային ժողովում, եւ դա էր ամենահարմար պահը։ Եվ այդ ամենահարմար պահին տրոյական ձին էստեղ եւ նրանց մյուս մասը փողոցում փորձում էին սինխրոնիզացված իրագործել իրենց հրեշավոր ծրագիրը։ Ես ուզում եմ, իմ գործընկերը հուշում է, ես ուզում եմ մեր հայրենակիցների համար պարզաբանել, որ բացառիկ դեպք էր, երբ որ խորհրդարանական ընդդիմությունը այս քանակով գրանցվել էր հարց ու պատասխանի համար, եւ մինչեւ վերջին հարցը, մինչեւ վերջին հարցը նրանք իրենց հարցերը հնչեցրեցին, հույս ունենալով, որ ամեն դեպքում գուցե դրսում հնարավոր լիներ իրավիճակը ճեղքել, որ դրսում գուցե հնարավոր լիներ ոստիկանական պատնեշը ճեղքել եւ խաժամուժին բերել ազգային ժողով եւ իրագործել հրեշավոր ծրագիրը։ Սա էր ամբողջ իրողությունը, որը 3 կատարվում էր։ Ես ուզում եմ հստակ արձանագրել, իր ուղիղ պատասխանատվությունը ունի Գարեգին Բ. Կաթողիկոսը, որովհետև վեղարով տերտերը, ով ինքնահռչակվել է որպես վարչապետի ապօրինի թեկնածու, ով ամբողջներին փորձում է ուղղորդել պետության դեմ եւ կազմականդել պետությունը, հայտարարել է, որ իր գործողությունները օրնել է անձամբ Գարեգին Բ. Կաթողիկոսը, եւ Կաթողիկոսի կողմից ոչ մի անգամ հերքում նշվածի վերաբերյալ տեղի չի ունեցել։ Ինչը նշանակում է, որ Հայաստանում 2-րդ հոկտեմբերի 27-ի կազմակերպման պատասխանատվությունը հավասարապես կրում է նաև Գարեգին Բ. Կաթողիկոսը։ Ճակատագրի հեգնանքով այն կաթողիկոսը, որը կաթողիկոս ընտրվել է հենց 1999 թվականի հոկտեմբերի 27-ին։ Սիրելի հայրենակիցներ, ես գիտեմ, որ շատերդ հոգնել եք այս իրավիճակից, ես գիտեմ, որ շատերդ ցանկանում եք հանգստություն, կարգ ու կանոն, բայց մենք բազմիցս ասել ենք, որ սա իրական եւ պատմական Հայաստանի պայքարն է, սա իրական Հայաստանի ծնունդն է, եւ ինչպես ցանկացած ծնունդ իր երկունքի ցավերի մեջ երբեմն դժվար է լինում, ոչ երբեմն, եւ լինում է ցավոտ, եւ մենք էլ մեր պետության պորտալարը կտրում ենք
մեզ տասնամյակներ և հարյուրամյակներ կեղեքած այն համակարգից, որը մեզ միշտ տեսել է ծայրագավառի հպատակի կարգավիճակում։ Մենք ուզում ենք լինել ինքնիշխան, մենք ուզում ենք լինել քաղաքացի և ոչ թե հպատակ։ Եվ այսօր հարցը, որը դրված է ցանկացածից առջև, անկախ քաղաքական պատկանելությունից, պատմության ճիշտ կողմում հայտնվելու մասին է։ Որովհետև նրանք, ովքեր ուզում են գլխատել պետականությունը, ցանկանում են հետ պտտել պատմության անիվը։ Որովհետև չեն ուզում, որ մենք այլևս լինենք ինքնիշխան և ազատ քաղաքացիներ, ուզում են, որ մենք լինենք հնազանդ հպատակներ։ Եվ դուք կարծենեք, թե որն է ուրեմն այդ պատմության ճիշտ կողմում կանգնելու մեր կողմնացույցը, բարոյական գաղափարական կողմնացույցը։ Այդ կողմնացույցը կա։ Այդ պատմությունը հիմա սահմանազատվում կամ սահմանազատված է։ Եվ այդ սահմանազատումը և այդ սահմանը իրական Հայաստանի սահմանն է։ 29,743 կիլոմետր Հայաստանի սահմանն է, որին այդքան ճանասիրաբար, որի դեմ կռիվ են տալիս մինչև վերջին վայրկյանը ամենանենգ միջոցներով այն մարդիկ, ովքեր փորձում են շրջել պատմության անիվը։ Եվ պետք է այդ կողմնացույցով առաջնորդվել։ Պետք է վերցնել իրական Հայաստանի կողմնացույցը և կանգնել իրական Հայաստանի սահմանների անկախության, ինքնիշխանության, պետականության, պաշտպանության գործում։ Եվ ես հորդորում ու խնդրում եմ մեր բոլոր հայրենակիցներին, որ ցուցաբերեն ողջախոհություն, շրջահայացություն, ամուր նյարդեր, որովհետև մենք առանց չափազանցնելու պատմություն ենք միասին կերտում և ապագան անպայման հիշելու է պատմության ճիշտ կողմում կանգնածներին։ Եվ ես վստահ եմ, որ մեր ժողովրդի մեծամասնությունը հենց այդ պատմության ոչ միայն ճիշտ կողմում կանգնողներն են, այլ այդ պատմությունը կերտողներն են։ Եվ ավարտելով, ես ուզում եմ, իհարկե մենք քննարկում ենք կառավարության 2023 թվականի բյուջեի կատարման հաշվետվությունը, ես ուզում եմ ամփոփելով ասել, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը իհարկե կողմ է քվեարկելու հաշվետվությանը։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, միջև հաջորդ ելույթը ուզում եմ մի փոքրիկ պարզաբանում անել։ Երեք և այսօր ազգային ժողովում գործում է նույն ռեժիմը։ Ինչպես երեք, այնպես այսօր ընդդիմադիր պատգամավորների և ընդհանուր առմամբ պատգամավորների համար Բաղրամյանի մուտքը բաց է եղել և բաց է։ Այլ հարցը, որ ոստիկանների վրա հարցակման ընթացքում անհնար էր, բնական է, Դեմերչյան փողոցի կողմից, որևից է պատգամավորի մուտք, և նույնիսկ այսօր, հաշվի առելով պարոն Օհանյանի առողջական վիճակը, նույնիսկ պարոն Օհանյանի համար Դեմերչյանի կողմից ես մուտք եմ ապահովել։ Եվ այն ռեժիմը կրկնում եմ, որը գործում է այսօր, որ իրանք ոնց են ներս մտել այդ պարագայում, նույն ռեժիմը գործում էր երեկ։ Եվ այն բոլոր պնդումները, որ որոշ պատգամավորներ ցանկություն են հայտնել ներս մտնել և չեն կարողացել սուտեն Բաղրամյան պողոտայի կողմից, որտեղ իրենք միտինգ էին անում, իրենք կարողացել են և հնարավորություն են ունեցել մտնել։ Բայց ես դրա մասին նախապես էի ասել, որ լինելու է նմանատիպ փորձ, լինելու է փորձ կրկնել այն, ինչ որ եղել է 2018 թվականին, պատրանք ստեղծել, թե իբր հնարավորություն չկա, որ պատգամավորը գա իր աշխատավայրը։ Հիմա նորից կրկնում եմ, Բաղրամյան մուտքը եղել է բաց երեկ և բաց է այսօր պարոն Օհանյանի համար, նույնիսկ Դեմերչյան մուտքը բաց էր երեկ և բաց է այսօր։ Խնդրում եմ սա արձանագրենք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։